իրավունք թերթ պարոն նախարար Պարետի կողմից բազմիցս հայտարարվել է, որ խուճապային տեղեկությունների տարածումն արգելվում է, սակայն ձեր կողմից հնչեցին հետևյալ նախադասությունները. Տղամարդիկ 2.5 անգամ ավելի շատ են մահանում, քան թե կանայք, նաև նշում եք, որ ծխող անձին ամենաշատն են մահանում, արդյոք հետևյալ նախադասությունները խուճապ չեն առաջացնում հանրության շրջանում։ Ոմանց շրջանում միգուցե խուճապ են առաջացնում, բայց հանրության շրջանում կարծում եմ զգուշավորություն պետք է առաջացնեն այդ ամեն ինչից հրաժարվելու, ավելի առողջ կենսակերպ վարելու և իրենց պոտենցիալ վատարացումը վարակի դեպքում կանխարգելելու համար, ինչպես կաներ ցանկացած ողջամիտ մարդ։ Հայկ Գևորքյան, իրավունք թերթ։ Ով պետք է փոխհատուցի այն աշխատակիցների տրանսպորտային ծախսերը, ովքեր աշխատում են, սակայն քաղաքային տրանսպորտ չլինելու պատճառով հաճախում են աշխատանքի տաքսիներով, խոսքը վերջին 2 օրվա խստացման մասին է։ Երկրորդ հարց, կա որևէ առաջարկ, ում երեխաները 14 տարեկանից բարձր են և իրենք միայնակ մայր չեն, բայց ազատվել են աշխատանքից այս խմբի համար, և կան մարդիկ, ովքեր գնացել են չվճարվող արձակուրդ և իրենց չեն հեռացրել աշխատանքից, և ինչ է նախատեսվում իրենց համար։ Շնորհակալություն։ Տրանսպորտի հետ կապված որևէ որոշում դեռ չկա, աջակցության մեխանիզմ չունենք դեռ, եթե լինի բոլորին հայտնի կլինի, կհրապարակենք, ինչ վերաբերում է միայնակ ծնողներին, որոնք 14 տարեկանից բարձր երեխաներ ունեն, կարծում եմ 9-րդ միջոցառում, այսինքն այսօր ընդունված որոշումը կարող է վերաբերել նաև այս խմբին, և վերջին հարցը, ովքեր գրանցված աշխատողներ են և չեն վարձատրվում, այս մասով ևս այս պահին չկա որևէ որոշում։ Որ մենք նաև առաջարկ ենք արել աշխատանքային օրենսգրքում փոփոխություն անելու մասին, և այս առաջարկը կարծում եմ, որ կփակի այս խնդիրը, բայց սա ընդամենը առաջարկ է, այսինքն առաջարկ, որը կառավարությունը կուղարկի ազգային ժողով, թե արդեն քննարկումների ընթացքում ինչպիսի վերջնական օրենսդրական փոփոխություն կունենանք, մենք այս պահին չենք կարող ասել, բայց այն, որ մենք առաջարկում ենք փաստացի աշխատած մարդկանց դեպքում աշխատանքի դիմաց վճարել, իսկ փաստացի աշխատած ժամերի համար, մեր առաջարկում դա տեղ է գտել։ Այսքանը կարող եմ ասել այս պահին։ Շատ լավ։